Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ինձ համար աղոթում եք, ես իսկապես հիվանդ եմ ես քանի օրը, բայց հիմա արդեն ավելի լավ եմ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ինձ համար աղոթում էին ու ինձ գրում էին, ինձ ծաղիկներ էին ուղարկում կամ բերում կամ տալիս, շնորհակալություն բոլորիդ ձեր աջակցության համար։ Մինչև բոլորդ կմիանաք, մի հատ հայտարարություն անեմ։ Ուրեմն նախ ասեմ, որ մենք մոտավորապես մի 25 հատ, քանի որ հաշվետվությունները դեռ չեմ դնում իմեջում, ուզում եմ ասեմ, 25 հատից ավել արդեն լոբթաբեր ենք ուղարկել Հայաստան, մեր IT ոլորտի, մեր զինվորների համար, ովքեր հուրուսանողներ են, իրանց տալու համար, և պատրաստում ենք մի հատ էլ մեծ տենց պարտիաներ, միջոց ասեմ, այդ լապթաբերը բացի նրանց, որ ձեր հանգանակությունները դրա մեջ չեն մտնում, դրանք առանձին են հանգանակությունները, սրանք մենք առել ենք։ Եվ հիմա մենք պատրաստում ենք նաև երկրորդ պարտիան առնենք և ուղարկենք և շուտով կուղարկենք նաև դրանք։ Ուզում եմ ասեմ, որ ճամբարակի այդ մասնաճյուղում, որին մենք օգնել ենք, և այնտեղ էլ ենք մենք հանգանակություն ենք արել լապթաբեր, հենց այդ կենտրոնի համար, որ ստեղծվելա, ունեն թափուր տեղեր, և իմեջի վրա դրած այդ լինկը, որտեղ կարող եք գրանցվել, ուրեմն անվճարա լինելու զինվորների համար ուսումը, իրականացվում է մի քանի բարեգործական ընկերությունների կողմից, լապթաբերին տրամադրվել է մեր կողմից, մեր բարեգործականի կողմից նաև, Bold Armenia Women Association-ը, որտեղ մենք բոլորս իրար հետ փոխհավաքեցինք, հիշում եք, եւ այդ լոբթաբերը առանք։ Հիմա երկրորդ պարտիան ենք պատրաստվում եւ նորից պիտի օգնենք մեր զինվորներին։ Զինվորների համար ես դրամավակ ես մի քանի ամիսա չեմ կազմակերպել, բայց մենք շարունակում ենք դրանց ուսման համար վճարել, եւ ես ձեզ կխնդրեմ, եթե դուք կուզենաք օգնեք մեր զինվորներին, այն լինկերը, որ ես տվել եմ Ուկրաինայի ժողովրդին աջակցելու համար, հենց այդ նույն լինկերով կարող եք փոխանցումներ կատարել։ Ուղղակի հստակեցրեք ձեր կտրոնների տակ կամ ձեր փոխանցումների ժամ տակ, թե ինչի համար եք դա, ուրեմն փոխանակում, զինվորների համար, թե Ուկրաինայի մեր հայրենակիցների համար, որպեսզի մենք իմանանք։ Այդ հղումները դեռ մի քանի օր ակտիվ են լինելու, մի քանի օրից այլևս ակտիվ չեն լինի։ Իհարկե Ռուսաստանի Սբերբանկի մասին չէ խոսքը, PayPal-ի եւ Zelle-ի մասին չէ խոսքը, Facebook-յան եւ ուրեմն PayPal-ի եւ GoFundMe լինկերի մասին է խոսքը, որոնք expire են լինելու։ Դրա համար եթե կուզենաք հանգանակություններ անեք, այդ լինկերով արեք, միչև իրանք expire լինելը։ Նաև ուզում եմ այդ հարցում ես ձեզ հաշվետվություն տամ, որ 2021 թվականի ապրիլից մենք ուրեմն ֆինանսավորում ենք մեր ուսանողներին IT ոլորտում, և ունեցել ենք ավելի քան 60 ուսանողներ, որոնք ավարտել են, և նրանք մենակ մի դաս չեն վերցրել, մենք հովանավորել ենք մի քանի դասի, ուսանող ունենք, որ միչև հիմա տարբեր կուրսեր է վերցնում, արդեն մի տարուց ավել, և մենք դրան հովանավորում ենք։ Եվ 150-ից ավել դասեր արդեն մենք իրանց համար հովանավորել ենք, ինչպես նաև անգլերենի դասեր, մեր ուրեմն զինվորները նաև անգլերենի դասեր են վերցնում, ESPA-ի դրությամբ 11 ուսանող ունենք, որ դեռ ընթացքի մեջ է, 5 ուսանող ունենք անգլերենի դասընթացների այդ բանի մեջ, միանալ զինվորներ են, վիրավոր զինվորներ են, ասեմ իմանաք, և նաև 10 հոգու համար մենք արդեն նրանց աշխատանք ենք պատրաստում օգնել տեղավորվել, և փնտրում ենք նրանց համար աշխատանք մեր կապերի միջոցով։ Եվ սա ամբողջը մենք անում ենք, ժողովուրդ ջան, ես ուզում եմ ձեզ օրնել ձեր միջոցով։ Շնորհակալություն, որ 2021 թվականի ապրիլից հավատարիմ ձևով ձեր հանգանակությունները օգնել եք, և ուրեմն մեր զինվորներին, և Ուկրաինայի ընտանիքներին, և այդ ընթացքում տարբեր զինվորների, տարբեր ընտանիքների կարիքավոր կազմակերպած բոլոր հանգանակություններին, ինչպես նաև օգնել եք երեխաներին նոր տարվա նվերների կապակցությամբ, այս բոլոր ծրագրերը մենք միասին ենք իրականացրել, և գործողությունները իհարկե իրականացնում է մեր բարեգործական ընկերությունը, բայց մենք բոլորս դրա մեջ մեր ներդրումներն ենք, և աստված թողորնի ձեր ֆինանսները, թող ձեր ամբարները առատ լինեն, երբեք ոչ մի բանի պակաս չունենաք, ձեր կարիքի մեջ էլ աստված թող ձեզ համար միշտ մանանա ուղարկի, և այն օգնությունը, ինչի համար որ դուք աղոթում եք, թող աստված ձեզ հավատքի չափով և ձեր հավատարմության չափով տա։ Շնորհակալություն ձեր շարունակաբար աջակցության համար, Փառք Հիսուսին ձեր համար, որ դուք այդքան լավն եք, շնորհակալություն։ Նաև ուզում եմ ասել մի հատ երկու դեպք պատմեմ Ուկրաինայի մեր վերջերս կայացած ուրեմն հանդիպումից, երկու հատ հետաքրքիր, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Ուկրաինայից շատ բան ես չեմ կիսվում, հասկանում եք ինչի համար, նկարներ, վիդեոներ ես մեզ ունեմ, հնարավոր է հետո, երբ որ ես ամեն ինչ ավարտվի, մի քանի վիդեոներ ես կդնեմ, կնայենք կամ ընտանիքներին կկանչեմ, մի քիչ կզրուցենք դրանց հետ, բայց այս պահին ես չեմ ցանկանում իրանց անձնական տիրույթ մտնել, և մարդիկ կան այնպես են գալիս, որ պարզապես ստրեսի մեջ են, իրանց ապրումներից ելնելով, ես պարզապես այդ տիրույթը չեմ մտնում, ժորջան, այդ ապաճառը, որ ես նկարներ և վիդյոներ դեռ չեմ հրապարակում, բայց երկու դեպք եմ ուզում պատմել, որ իմ խումն է պատմել ինձ, և ես ուզում ձեզ փոխանցեմ։
Ուրեմն Ուկրաինայից տղամարդիկ էին եկել, որ անցել էին եւ ասում էր մեր բանը, մեր թիմի ներկայացուցիչը ասում է, ինչ եկել է ժողովուրդ ջան, այսքան սպասել, շուտ դուրս գայիք Ուկրաինայից, որ չլներս խնդիրները։ Եվ իրանք պատմի ասել են, գիտես, մենք միջևս մնում ենք մեր տուն տեղը պաշտպանելու համար, մեր քաղաքը, բայց երբ որ լսեցինք Արցախում խառն է, այդ գազի հետ կապված, հետո այս հարցակումը, մենք դուրս եկանք, որ չլինի հանկարծ պատերազմ սկսի Արցախում, մենք չկարողանանք օգնել մեր հայրենիքին։ Հասկանում եք, մարդու սրտի մեծությունը, դուք հասկանում եք, որ ինչ իրավիճակում իրանք ինչքան մարդ են մնում։ Օրհնենք իրանք, ժողովուրդ ջան, եւ օգնենք իրանք, եթե կարանք։ Եվ խնդրեմ Արմուշին, հիմա ես իրան շատ եմ էլ խնդրում տենց բաներ, դնի այդ հանգանակությունների լինկերը, որպեսզի կարողանանք օգնել եւ մեր զինվորներին եւ նաեւ մեր ուրեմն Ուկրաինայի հայրենակիցներին։ Եւ երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ պատմել, այսօր է տեղի ունեցել, ես շատ ուրախ եմ դրա համար։ Կարմիանով մի քին է եղել Ուկրաինայի ժամանած մեր հայրենակիցների մեջ, որոնց պետք է դիմավորեին կայարանում իմ ներկայացուցիչները եւ տանեին իրանց տեղավորեին եւ հետո իրանց տոմսեր առնեին ճանապարհին այն երկրներ, որտեղ նրանք պատրաստում են գրան։ Իհարկե փաստաթղթերը ստորագրելուց եւ այլն, մենք ամեջով օգնում ենք այդ հարցով։ Եվ ուրեմն Կարինեն իմ ներկայացի մի քիչ ուշանում է, ընկնում է ուրեմն տարբեր խցանումների մեջ, երբ որ հասնում այնտեղ, տեսնում է Կարինեն իր ընտանիքի հետ կանգնած է եւ նրա ձեռքին ծաղիկներ կա։ Պատկերացրու եք, նա է գնաց է դիմավորելու Ուկրաինայից եկած ժողքի մեջով անցած ընտանիքին եւ նրանք են իմ ներկայացի համար ծաղիկներ բերել։ Ասեմ, որ վերջերս իմ ներկայացուցիչը շատ ուժեղ դեպրեսիայի մեջ են գել, ամեն ինչի մասին, որ լսում, տեսնում են, հասկանում եք, մենք ֆիլդում չենք, մենք գումարը տրամադրում ենք, կամ ես տնորինում եմ այդ ամեն ինչը, բայց այնտեղ չեմ, եւ մենք չենք ապրում այդ ապրումները, բայց նրանք, որ այնտեղ են օգնում, են շատ բան են տեսնում, եւ ահա որ դեպրեսիայի մեջ են ընկել իմ թիմակիցները, ես անցած անգամ խնդրեցի աղոթել նրանց համար, հիշում եք, եւ այսօր Կարինեն գալիս է ծաղիկներով եւ մի ուրախություն է բերում նրանց, մի էներգիա, մի քաղցրություն, զարմանում ես սուղակի։ Մարթը դժողքից է եկել, քանի օրեր են անցկացրել պատվաններում, հետակոծությունների տակ, ինչ վիճակներով, աստված գիտի ինչ ապրումներով, ինչ խնդիրներով, ինչքան ցավալով, մյուսների համարում գիտեն կամ չեն գտնում իրենց հարազատներին, ես չգիտեմ մանրամասները, բայց նա այնպիսի հույսով է եկել, այնպիսի հավատով, եւ այդպիսի մարթի գիտես կյանքում շատ բան կարող ես դու ունենալ, շատ փորձություններ, շատ դժվարություններ, բայց քո վերաբերմունքը կարող է փոխել իրավիճակը։ Դու կարող ես նայել եւ դրանց ավելի ստրեսի մեջ ընկնել եւ վերջի-վերջում մեռնել, եւ կարող ես ամեն ինչին հույս ու հավատով նայել եւ ամեն իրավիճակի մեջ հրաշքներ տեղ ունենան ըստ քո հավատքի։ Եվ հենց այս դրա մասին այսօր ես խոսալու եմ, թե ինչքան կարեւոր է, որ դու դուրս գաս կարծրատիպերից եւ հավատաս եւ ամեն իրավիճակում մարդ մնաս։ Ես հասկանում եմ, որ այսօր լարված իրավիճակը, մենք սામանին ունենք 3 զոհեր, վիրավորներ ունենք, եւ հասկանում եմ, որ կարող է խուճապը եւ դժվարությունները մեզ ուրեմն շեղի կարեւոր բաներից։ Բայց մենք պիտի հիշենք, որ վերջին ժամանակներին լինելու են փորձություններ եւ Աստծո ժողովուրդը անմասն չի մնալու այդ փորձություններից։ Սակայն հիշեք, որ Աստծո ժողովուրդը լույսն է եւ աղն է ամբողջ աշխարհի, եւ գալու է ժամանակներ, երբ որ նրանք երկնքից մանանաբերողներ են լինելու, եւ այդ դժվարության մարդկանց օգնություն ու բժշկություն, հույս ու հավատ եւ բարություն են բերելու։ Եվ Աստված պատրաստում է իր եկեղեցուն եւ բարձրացնում է նրանց վերջին ժամանակների համար։ Եվ մենք չպետք է շեղվենք նայելով իրավիճակներին, չպետք է շեղվենք, այլ պիտի կենտրոնանանք Աստծո խոսքի վրա։ Եվ հիշենք Աստծուն։ Իդեպ նաև ինձ շատ եք գրում գրքերի վերաբերյալ, ես հղումներ եմ անում գրքերից, դուք միշտ հարցում եք ինչ գրքեր են դրանց, որտեղից կարելի է ճարել։ Ես կխնդրեմ Արմուշին հիմա դες կոմենտով հայ ասի եւ կոմենտի տակ դնի իրա հեռախոսի համարը, WhatsApp-ով, Viber-ով դուք իրան կարող եք գրել եւ ինքը ձեզ կասի որտեղից գնեք այդ գրքերը, եթե մոտակայքում եք ապրում, այսինքն Հայաստանում, իսկ եթե արդ երկրում եք, նրանք ձեզ կասեն ինչպես կարող են այն ձեզ ուղարկել եւ կօգնեն ձեզ այդ հարցում։ Այնպես որ մենք շահագրգռված ենք, որպեսզի դուք կարդաք եւ մոտենաք Աստծուն եւ Աստվածաշնչի։ Շատերն են ուզում, որ իմ Աստվածաշնչից ունեն, որտեղ շատ հեշտ է հասկանալը, եւ մենք ունենք այդ Աստվածաշնչից, կարող ենք, եթե Հայաստանում եք կարող ցույց տալ գնակ այդտեղից առնել, եթե արտասահմանում եք, մենք այն կարող ենք ձեզ համար ուղարկել։ Իհարկե մենք շատերի չեն կարող այն անվճար ուղարկել, բայց եթե կարիքի մեջ եք, նաեւ անվճար կարող ենք տրամադրել։ Ես ուզում եմ նաեւ մի բան ասել, որ մենք շատ գրքեր հավաքենք, որտեղ գալու են ժամանակները, շատ մոտ են ժամանակները, որ սոցիալական հարթակները կարող են փակվել։ Օրինակ իմ ակնթարթը
բավականին երկար ժամանակ բլոկի տակ է։ Ինձ նույնիսկ մարդիկ իմեջ են գալիս, իմ վիդեոները չեն գտնում, որտեղ այն փակված է շատ մարդկանց համար։ Եվ շատ մարդիկ նույնիսկ չգիտեն, որ ես շարունակում եմ հոգևոր թեմաներով լայվեր անել եւ այլն, որտեղ իրանց երբեք իրանց մոտ դա ցույց չի տալիս։ Եվ ասեմ, որ սա ավելի բարթանալու է եւ ավելի վատանալու է։ Եվ գալու է պահ, երբ որ վերածվելու ամբողջ աստվածաշնչերը, սոցիալական ցանցերից բոլոր քարոզները եւ Աստուխոսքը եւ սովը լինելու հոգուսով։ Դրա համար ինչքան կարակ շատ գրքեր անբարեք։ Գրքեր, որոնք ձեզանից չեն կարող վերցնել։ Եվ ավելի լավ կլինի, որ Աստուխոսքը ձեր գլխի մեջ անբարեք, որպեսզի երբ որ գան ժամանակները, այն անմիջապես կարողանաք փոխանցել բանավոր լեզվով, ինչպես արել են առաջին աշակերտները Քրիստոսի դեռ այն ժամանակ առաջի դարում։ Ես այսօր մի բան եմ ձեզ պատմելու, մի տխուր բան, որ կատարվել է, եւ ուզում եմ, որ մենք դրանից դասեր քաղենք, որովհետեւ ժամանակները շատ մոտ են։ Ես սրա մասին արդեն մի քանի տեղ խոսել եմ իմ խմբերի մեջ եւ այլն, եւ ուզում եմ այսօր ավելի բաց խոսեմ սրա մասին, որովհետեւ ժամանակները իսկապես մոտ են։ Նորություն կրկնում, ժամանակները շատ մոտ են։ Շատ ավելի մոտ են, հազ դուք պատկերացնում եք։ Եվ կյանքի ընթացքը, այս ինչ որ մենք տեսնում ենք, սա դեռ այսբերգի երևացող մասն է։ Այնտեղ չէ երևացող մասը կա, որ միայն հոգևոր մարդիկ են արդեն տեսնում են, հասկանում են եւ դրա մասին բարձրաձայնում են։ Տնտեսական ճգնաժամը չի կար առանց սովի լինի։ Պատրաստվեք ու ամբարեք։ Բայց ամենից առաջին իմչեվ դուք ուտելիք ամբարեք, միչեվ ձեր գումարները վերացեք ոսկու եւ այլն, որովհետեւ նաեւ պատրաստում է փողի ինֆլյացիա լինել, որովհետեւ հիշում եք, Աստվածաշնչի մեջ ասում է, որ լինելու է մի վալյուտա ամբողջ աշխարհում, եւ ով որ չընդունի դա, այսինքն սատանայի կնիքը, չի կարողանալու ոչ առնի, ոչ ծախի։ Այսինքն գալիս են այդ օրերը, եւ բնականաբար աշխարհի բոլոր վալյուտաները իրանց գինը կցելու են, ինչպես նաեւ ոսկին, եւ գալու են նրանց փոխարինողը։ Հիշեք, սա ես նրանց մասին խոսել եմ, հայկության մասին սրա մասին պարզ գրված է։ Եվ այդ ժամանակները նույնպես գալիս են, բայց միչև ուտելիք եւ այլն ամբարեք, առաջին հերթին ձեր հոգիների փրկության մասին մտածեք, ժողովուրդ ջան, ոչ միայն ձեր, այլև ձեր շրջապատի մարդկանց։ Դիվային ազատագրման ծառայությունների հետ կապ ունեցող մարդիկ ահա զանգում են։ Ահա զանգում են, ես մի քանի տեղից եմ սա լսել, որ ամեն անգամ դևերը մարդկանց մեջից երբ որ խոսում են, հիշատակում են 2024 թվականի ապրիլ, մայիս, հունիս ամիսները։ Ես չգիտեմ ինչա պլանավորվում դիվային, բայց մի բան պլանավորվում է, եւ մենք ժամանակ չունենք։ Մենք պետք է այսօր հոգիներ փրկենք։ Միչեվ հաց ու եսի մինչ ամբարելը, որ կարևոր է, նորից եմ շեշտում, մենք պիտի սկսենք հոգիներ փրկել։ Եվ ես այստեղ շատ մեծ խնդիր եմ տեսնում, եւ դրա հետևանքները ականատես եղա ընդամենը մի քանի օր առաջ։ Ազատվենք կապանքներից եւ կաղապարներից, ժողովուրդ ջան։ Ազատվենք այդ կապանքներից։ Որոնք են այդ կապանքները։ Իմ ու քո դնելը, վարդապետությունների մեջ տարբերություն դնելը, պարակտվելը եւ այլն։ Ես հենց դրա մասին եմ այսօր խոսալու։ Կրոնական կապանքներից սկսելու եմ։ Ես հիշում եմ ամեն անգամ Chosen մի հատ կինո կա։ Իդեպ ասեմ, քանի որ Hollywood-ը լրիվ գլոբալիստների ազդեցության տակ է, տենց կինոներ հիմա Channel ֆինանսավորվում եւ նրանց նաեւ պատժում են։ Mel Gibson-ը, որ նկարագրել է Քրիստոսի գիրքը, այդ սիրո մասին այդ կինոն, Mel Gibson-ի կյանքը ահա որ ձևի փչացրել են դրանից հետո, ահա որ ձևի։ Նրան տանիքը բաժանվեց, թողեց գնաց ֆինանսները եւ այլն, իդեպ Հիսուսի դեր խաղացող տղային էլ ոչ մեկ այլևս դեր չի տալի։ Այսպեսի բաներ, նրա կարիերային վերջ են դրա, եւ սա ձեզ ցույց է տալիս, թե մենք ինչ ժամանակներում ենք ապրում։ Անցնենք առաջ, Chosen կինո են նկարահանել ընտրվածները, որ խոսում է աշակերտների մասին եւ ավելի մոտիկից ցանկացած ովքեր են եղել նրանք, Մարիա Մագդաղենացին եւ այլն, շատ հետաքրքիր ֆիլմ է, եւ եթե ուզում եք Աստծո սիրո մասին ավելի խորը հասկանալ ու գիտելիք ձեռբերեք, նայեք այդ ֆիլմը։ Բայց քանի որ Հոլիվուդը չի թողում այդպիսի ֆիլմեր եւ չի ֆինանսավորում, նրանք ստեղծել են app։ Կինոն կարելի է տեսնել ապլիկացիայի շնորհիվ, որ կարող ես քաշել քո հեռախոսի մեջ եւ անվճար նայել։ Եվ այնտեղ նաեւ հանգանակություն են հավաքում հետագա ֆինանսավորում ապավելու համար, այնպես որ մենք պետք է սուպորտ անենք, որ Աստծո խոսքը նաեւ այդտեղ գնահատի։ Եվ այդտեղ երկրորդ սեզոնի, կարծեմ 4 սերիայի մեջ մի այսպիսի
կադր կա։ Երբ որ աշակերտները ընթրիքի սեղանի շուրջ նստած սկսում են վիճել իրար հետ եւ իրար ցույց տալ իրար մեղավորությունները։ Նամատը նրա վրա է տնկում, ասում է դու Մաքսանենգ ես եղել, դու մեզանից հարկեր ես վճարել, Աստծո ժողովրդից հարկեր ես վերցրել, դու կեղտոտ ես, դու ես ես վենես։ Այնուսել ասում պապաշ չէ որ դու էլ դավաճանել ես հարցում եւ այլն եւ այլն, ու իրար մատ են սկսում իրար վրա տնկել ու աստմա նրան թեժանում է պատերազմը, այդ պայքարը իրանց մեջ թեժամեն աշճան ու ոտքի են կանգնում իրար վրա ցենց հարցակողական դիրք են վերցնում եւ սա ընթրիքի սեղանի շուրջ։ Եվ գալիս է Հիսուսը հոգնած, որ ամբողջ օրը այդ ընթացքում, երբ որ իրանք հաց էին ուտում, ճամբարում, իրար հետ վիճվում էին, հոգնած Հիսուսը գալիս է, որ առավոտից դիվահարված մարդկանց էր ազատագրում, բժշկում ու քարոզում էր, հոգնած գալիս է, նայում է իրանց ու ասում է, բարի գիշեր ձեզ, ընդամենը երկու խոսք, մտնում է իր վրանը, մի կերտ նրան օգնում են, հանում է իր կոշիկները և պարկում է քնելու։ Ես լացել եմ այդ կադրի վրա, որովհետև ինչքան ճիշտ է մեր այսօրվա կյանքի մեջ։ Մենք բոլորս իրար հետ վիճում ենք վարդապետությունների շուրջ, թե ով է ճիշտ, ով է սխալ, դու ինչ սխալ ես անում, չէ, դու ինչ սխալ ես անում, իսկ իրականում Աստված հոգնած աշխարհից իր զավակների հոգիներն է փրկում։ Հոգնած, որովհետև մենք մեր գործը չենք անում։ Որովհետև մենք այնքան ենք կենտրոնացած մեր եսի վրա, մեր ճիշտ լինելու վրա, մեր վարդապետության ճշտության վրա, որ չենք տեսնում այն ծարավ ու կործանվող հոգիներին, որ մեզ շրջապատում են։ Եվ մենք այդ կրոնական կաղապարների մեջ ենք, եւ խոսքս չի վերաբերվում ամենակառակելական եկեղեցուն։ Այդ կաղապարի մեջ են այսօր կաթողիկո եկեղեցին, այդ կաղապարի մեջ է այսօր ավետարանական եկեղեցին, եւ մնացած, եւ խոսքը միայն Աստծո եկեղեցների մասին է, ոչ թե մնացածի, որտեղ աշակերտներն էլ միայն ընթրված մարդիկ էին, ովքեր իրանց հատուկ ամեն մեկը իր առաքելությունն ուներ, բայց նրանք ճիշտ ու սխալ էին որոշում իրար մեջ, երբ որ բոլորն էլ կանչված էին նույն նպատակով։ Մեր այսօրվա կյանքն է, մեր այսօրվա կյանքն է այդ ամենը, ինչ որ այդ մի կադրի մեջ ներկայացված էր։ Աստված վարդապետություններ քննող Աստված չի, Աստված սրտեր քննող Աստված է։ Աստված նայում է, դու կարող ես շատ ճիշտ վարդապետություն ունենաս, բայց սրտի դիրքը շատ պիղծ լինի։ Դու կարող ես դանես քո սեփական փառքի համար եւ Աստված այն չընդունի։ Ու դու կարծես, թե դու Աստծո համար մեծ գործ ես անում, բայց իրականում փառքը նրա վերցրել ես քեզ։ Եվ կարող է դու վարդապետության ինչ-որ մի բան դու դեռ չես հասկանում, կամ դեռ քեզ համար բացված չի, բայց սրտի դիրքը ճիշտ է եւ Աստված քեզ հետ կաշխատի։ Նա քո բերած զոհաբերությունը, քո ժամանակը, քո գործողությունը, քո առաքելությունները կընդունի եւ քեզ այնինչից դու շեղվել ես, քեզ ճիշտ ուղու վրա կբերի։ Մինչեւ քո կյանքի վերջին վայրկյանը նա քեզ հետ աշխատելու է։ Դրա համար եկեք ճիշտ ու սխալ չորոշենք, այլ դուրս գանք կաղապարներից։ Աստծո եկեղեցին տեղային չէ, Աստծո եկեղեցին տիեզերական եկեղեցի է, որտեղ Աստված ասում է, ես իմ եկեղեցին կհավաքեմ բոլոր ազգերից, բոլոր երկրներից։ Մենք ով ենք, որ որոշենք, թե ով է կամ ինչ է, կամ ինչի պիտի փրկված լինի, երբ որ նա մեղքերի մեջ է։ Եթե Աստված սրբում է, մենք ինչ իրավունք ունենք նրանց իղծ համարենք։ Մենք այսօր դրա մասին էլ կխոսանք։ Բայց ես ուզում եմ ձեզ մի բան պատմեմ։ Մի քանի շաբաթ առաջ մեր մոտ, մի երևի մի 3 շաբաթ, 4 շաբաթ առաջ մեզ մոտ բերել էին մի մարդու, ես չեմ ուզում շատ խորանամ մանրամասների մեջ, որտեվ անձնական նորից տվյալներից ելնելով չեմ ուզում։ Եվ մենք դրա համար Zoom-ով online հարթակում աղոթեցինք, որովհետև նա բարձ բուն իմաստով բռնված էր վախի դևով։ Ահա որ վախենում էր ամեն ինչից եւ ամեն ոգից։ Նա այնքան անաստիճանաբար չէր կարողանում աշխատել կամ շփվել կամ նորմալ հարաբերություն ունենալ մարդկանց հետ։ Ահա որ վախերի մեջ էր այս մարդը, հասուն մարդ, մեծ մարդ։ Եվ մենք նրա համար աղոթում էինք։ Եվ ես զգում եմ, որ նա չի ընդունում այդ աղոթքը։ Եվ ես կանգնեցեցի ու հարց եմ տալիս. ի՞նչն է քեզ խանգարում։ Իմ նա ոչինչ չասաց իհարկե, բնականաբար այդ ժամանակ, ու ես հասկացա, որ իմաց չունի շարունակելը։ Բայց այդ ժամանակ ալսացի, որ Աստված ինձ ասեց, ասա նրան, որ գնա եւ թղթի վրա ամեն օր գրի 10 բան, որի համար շնորհակալ Աստծուց։ Եվ ես նրան ասացի, սա պիտի անես անպայման, սա քեզ համար խոսք Աստծուց, անպայման կանես։ Բայց խոստացա, որ դա կանի։ Անցավ 2 շաբաթ, եւ ես հետաքրքրվեցի նրանով, որպեսությամբ ինչպես է նա, ինչ է անում եւ այլն։ Եվ նա ինձ ասացին, որ գիտես,
նա այդ աղոթքները, որ մենք արել ենք, չի ընդունել, ինչու՞, որտեղ նա առաքելական եկեղեցուց է, եւ իր մտածելակերպով միայն քահանան կարող է աղոթել, մենք չենք կարող նրա համար աղոթել, եւ քանի որ մենք աստվածաշունչ ասում ենք դիր նրա վրա եւ աղոթիր եւ ասում ենք դուրս արի նրա մեջից դև եւ այլն, մենք դրա իրավունքը չունենք եւ նա դա չի ընդունել։ Եվ ես դա հենց տեղում էի զգացել, որ նա չի ընդունում։ Գիտեք, Աստված մեր կյանքի մեջ հրաշներ կարողանալ միայն այն ժամանակ, երբ որ մենք պատրաստ ենք ընդունել նրան եւ ազատ պատրաստ ենք, ազատ ենք, դուրս ենք կաղապարներից, որպեսզի տեսնենք նրա մեր կյանք բերած հրաշքը կամ ուր մնողությունը։ Բայց եթե մենք փակ ենք, Աստծո զորությունը չի կարող աշխատել։ Չէ՞ որ Աստվածաշունչ ասում է, Աստված տալիս է մեզ ըստ մեր հավատքի։ Եվ այդ կրոնական այդ պատերը, որ այդ մարդը շարել էր իր կողքը, թույլ չտվեց, որ Աստված Աստծո ձեռքը հասնի նրան ու փնտրի ու փրկի նրան եւ ազատի նրան այդ վախերից, որ նրան բռնել էին եւ մտքով եւ սրտով եւ մարմնով բռնված էր բարեզբուն իմաստով։ Եվ ես ասացի, իսկ իմ ասած անունը գրում ամեն օր ինչի համար ան շնորհակալ։ Նա ասաց, որ ոչ, ես հարցրել եմ, նա դա էլ չի անում, որտեւ ասում է, ես այդ տրամադրությունը չունեմ։ Անցավ մի շաբաթ, երբ որ նրանց նոց խոսք բացվեց, այդ ինձ ծանոթ ասեց, գիտես, այսօր նա ինքնասպան է եղել, այդ մարդը։ Հասկանում եք, կրոնական կաղապարները թույլ չտվեցին նրան վերցնել Աստծո հրաշքը եւ փրկությունը։ Եվ այն մարդիկ, ովքեր մերժում են Աստծո օգնությունը եւ վերջին հնարավորությունը, դրա վերջը մահ է։ Հասկանում եք, որ եթե նա ամեն օր գրեր թղթի վրա ինչի համար են աշնորակալ, նա լիքը պատճառներ կունենար ապրելու։ Ես ուզում եմ ձեզ հարց տամ այսօր. ձեր կյանքի մեջ Աստված ինչ վերջին հնարավորություն է տալիս։ ձեր կյանքի մեջ։ Միգուցե ձեզ վերջին հնարավորություն է տալիս ապաշխարելու դարձի գալու։ Միգուցե քո թմրամոլության մեջ քեզ նորից շանս է տվել կյանք, որ դու ապրես ու այլևս չանես, միգուցե հաջորդը վերջինն է լինելու։ Որտեղ է նա քեզ վերջի շանս տալիս։ Քեզ վերջի շանս է տալիս, որ դու քո ընտանիքին սկսես հարգել, որպեսզի չկորցնես այնինչ այսօր թանկ է քեզ համար։ Որտեղ է քեզ հնարավորություն տալիս վերջին, որ դու քո ֆինանսների մեջ պատասխանատվություն քո վրա վերցնես, միչև անելանելի դրության մեջ ընկնելը, որտեղից արդեն ելք չկա։ Կամ խաղամոլությանդ մեջ է վերջին շանսը տալիս, դևերի ազատագրության մեջ է վերջին շանս քեզ տալիս։ Վերջին շանս է քեզ տալիս իր խոսքը լսելու դարձի գալու, որտեղ մեզանից ոչ մեկ վաղվա վրա հիրաշխիք չունի։ Հարց դուք ես, որտեղ ես դու ու որտեղ Աստված քեզ շանս տալիս վերջին։ Որովհետև մեր Աստվածը միջև վերջի պահը քեզ կանչելու է։ Իսկ դու նրան լսելու ես։ Իսկ դու ազատ ես թողնելու Սուրբ Հոգուն, որ գործի քո կյանքի մեջ։ Թե ինքդ քեզ պարսպերով պատելու ես ու անվանես Աստծո խոսքը հետամնացություն ու տգիտություն։ Կամ էլ քո կրանավորական պատերն է շարելու եւ չես ընկանել, անկալելու, որ Սուրբ Հոգին մի ձև չի գործում, նա անսահմանափակ Աստված է եւ տարբեր ձևերով նա քեզ քո կյանքի մեջ կարող է բերի հրաշք։ Միտեղ Հիսուսը պարզապես ասեց՝ դու բժշկված ես, միտեղ թքեց քույրի աչքերին, միտեղ ցեխով սարքեց դրեց աչքերին, նա տարբեր ձև եւ երբեմն մենք չենք հասկանա։ Եթե Աստված կարող է խոսքով բուժել, ինչի՞ թքում մարդու աչքերի մեջ։ Բայց նա ցույց է տալիս, որ նա տարբեր է մոտենում տարբեր մարդկանց, եւ դու չես կարող նրան սահմանափակել, որովհետեւ դու ես կորցնողը լինելու։ Եթե դու չբացես այդ պարիսները, նա չի կարա քեզ հասնի։ Դուրս եկեք խմբակային կաղապարներից։ Նայք, մենք ոչ միայն վարդապետական, այլ խմբակային կաղապարների մեջ ենք։ Եվ ասում ենք, չես մեր խումբն է, մենք չենք ուզում օտար մարդ այստեղ բերել, որտեղ վախենում ենք, որ կարող են կորցնել ինչ որ ունենք, եւ չենք հավատում, որ Աստված մեզ ավելիով կարող է օրհնի։ Որովհետեւ մենք չենք կարողանում նրան 100% վստահենք առանց միջևերջ պարզելու, թե նա ինչ ուզում է անել
Իսկ Աստված, Աստծո աչքերը այսօր աշխարհում փնտրում են հավատարիմ սրտեր, ովքեր պարզապես կենթարկվեն առանց հարցեր տալու։ Որովհետև երբեմն մենք այնքան սահմանափակ ենք, որ չենք հասկանում Տիրոջ գործերը։ Եվ ինքը այսօր էլ գործում է ամենտեղ, ամեն երկրում։ Երբ որ քրիստոնյաները հավաքվել էին Վերնատանը եւ Երուսաղեմում ու չէին ցրվում, պահում էին Աստծո խոսքը միայն իրենց համար խմբակային շահերի մեջ, եղավ քրիստոնյաների հալածանքները եւ տեսեք ինչ եղավ։ Նրանք լքեցին Երուսաղեմը եւ բարի լուրը տարածվեց ամբողջ աշխարհում եւ ես ու դու այսօր հնարավորություն ունեցանք ծանոթանալ Աստծո հետ եւ ունենալ փրկություն մեզ համար։ Եթե նրանք խմբակից դուրս չգային, ես ու դու այդ փրկվածների մեջ չէինք լինելու։ Մենք չգիտենք ինչի ենք ինչ-որ բաներ լինում, հալածանքներ, պատերազմներ կամ ինչ-որ ցավեր, բայց եթե չլինեն երկունքի ցավեր, ծնունդ չի լինում։ Եվ մենք պիտի պարզապես առանց հարցեր տալու, հետևենք Աստծո ընթացքին, նա մեզ ուր է տանում, կամ մեզ ինչ է ասում։ Եսայի 56-ի 7-րդ խոսքի մեջ ասում է. Նրանց իմ սուրբ լեռը կբերեմ եւ կուրախացնեմ նրանց իմ աղոթքի տան մեջ։ Նրանց ողջակիզներն ու զոհերը ընդունելի կլինեն իմ սեղանի վրա, որովհետեւ իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի ուշադրություն բոլոր ժողովրդների համար։ Աստված խմբակային չի սիրում, Աստված համաշխարային է սիրում։ Նրա եկեղեցին տիեզերական եկեղեցի է, ոչ թե ինչ-որ կոնկրետ եկեղեցիներ։ Մենք բոլորս նրա տիեզերական մարմնի մեջ ենք։ Եթե մենք ինչ-որ ինչ շահերով չենք ուզում մերը կիսվենք, դա արդեն մեր մեջ է, ոչ թե Աստծո ծրագրերին։ Մենք արդեն մարդկային ենք գործում, այլ ոչ թե Աստծո ծրագրերի համապատասխան։ Մենք ուզում ենք Աստծուն բերենք, տեղավորենք մեր եկեղեցու, մեր վարդապետության, մեր հասկացողության, մեր խմբի մեջ, այլ ոչ թե մենք ենք գնում եւ միանում Աստծո վարդապետության, Աստծո եկեղեցու եւ նրա խմբի մեջ կամ նրա ժողովրդի մեջ։ Բայց մենք ո՞վ ենք, որ անսահման Աստծուն բերենք ու մեզ հարմարացնենք։ Եվ մենք շնորհակալ պիտի լինենք, որ նա մեզ իրավունք է տալիս նրա ծրագրերին միանալու։ Եվ այստեղ շատ հետաքրքիր մի բան է ասում, ասում է, եւ ես դրանց իմ աղոթքի տունը մեջ կբերեմ եւ դրանց իմ սարի վրա կբերեմ, ասում է։ Եվ նրանց իմ սուրբ լեռը կբերեմ։ Հիմա բոլորը այստեղ այս խոսքը հասկանում են, որ դա Սինա լեռն է, որը գտնվում է Իսրայելում, բայց ես ուզում եմ մի ուրիշ տեղ ցույց տալ, եւ ձեզ ցույց տալ, թե դա ինչ լեռ է։ Եբրայցիներ 12-ի 18-ի 29-ի մեջ, եկեք կարդանք այդ հատվածը, ասում է, դուք չեք մոտեցել շոշափելի լեռանը։ Այսինքն հասկանում ենք, որ այդ լեռը, որի մասին խոսքը, շոշափելի չի, որտեղ եկեք կարդանք, դա Սինայ լեռն է, շոշափելի լեռը, որտեղ Մովսեսը Սինայ լեռի վրա ստացավ 10 պատվիրանները, եւ բոլորը, ով լսում են լեռի անունը, կարծում են բոլորը Սինայ լեռ պետք է գնանք։ Ոչ, ուշադիր լսեք, ասում է, եւ սա գրված է Եբրայցիներ 12-ի 18-ից 29-րդ խոսքը, կարդացեք այսօր անպայման, ասում է, դուք չեք մոտեցել շոշափելի լեռանը, որ կրակով էր այրվում եւ պատված էր մեգով, խավարով ու մրիկով, ուր փողն էր հնչում եւ խոսքերի ձայնը, որ լսողները հրաժարվեցին, որպեսզի խոսքը չշարունակվի իրենց համար, ինչը որտեղ այդտեղ օրենքներ էր տրվում նրանց, որ նրանք չէին կարողանալու կատարեն։ Եվ մարդը այնքան մեղավոր աշխարհում է ապրում, այնքան կոտրված էության մեջ, որ չի կարողանալու ամեն օրենք պահել։ Եվ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ օրենքներ պահելով եւ ուրեմն լավ գործեր անելով փրկվելու են, սխալվում են, որտեղ եթե գոյություն է 613 հատերիական օրենք, եթե 612 հատը պահում ես, մեկը խախտում ես, դու արդեն օրենքի տակ դատվում ես։ Ոչ մեկ չի կարող բոլորը պահել, եւ օրենքները տրված են մարդու սովորեստուն համար, որ դու չես կարող օրենքով փրկվել, եւ քո փրկությունը ուրիշ տեղ է, որ Աստծո Սուրբ Արյան, Աստծո որդու Սուրբ Արյան մեջ է, որ դու հասկանաս, որ դու անկարող ես, միչեվ վերջ խոնարվելով նոր պիտի փրկվես։ Օրենքը դրա համար է մեզ տրված, որպես մեզ ցույց տար դա։ Այսօր Աստված թույլ է տվել աշխարհում ստեղծվի մակը, Եվրոխորհուրդը, որպեսզի ցույց տա, որ մարդու ապահովությունը նրանց մեջ չէ, եւ դուք այսօր դա տեսնում եք։ 44 օրվա պատերազմի ժամանակ մենք տեսանք, որ նրանք ոչինչ չարեցին, քո ապահովությունը նրանց մեջ չէ, եվրոպական երկրների ապահովությունը նրանց մեջ չէ, մեկ Ուկրաինան նրանք կարողանում են պաշտպանել, ոչ, բայց Աստված թույլ տվեց, որ նրանք ստեղծեն դա, որպեսզի իմանան, որ նրանց փրկությունը բոլորիս փրկությունը նրա մեջ, այլ ոչ թե այդ կազմակերպությունների կամ երկրների կամ քո զենքերի, մեր ապավություն Աստծո մեջ է։
Եվ նա այս օրենքի մասին է խոսում ու ասում է, քանի որ չէին դիմանում այդ հրամանին, թեկուզև գազան մոտենալ լեռանը կքարկոծվի, որտեղ Աստված սուրբ է, եւ սրբությունը, երբ որ մենք մտնում ենք մեզանով կամ մեր գործերով կամ մեր օրենքներով, մենք միանգամից կմեռնենք, որտեղ այդ սրբության մեջ ամեն կեղտոտ բան ամեն պիղծ բան մեռնում է։ Բայց հիմա մենք ունենք այլ լեռ, որտեղ մենք մտնում ենք Քրիստոսի արյունով եւ դրա համար չենք մեռնում, որովհետեւ նա արդար է Տիրոջ Հայր Աստծո առաջ։ Հիմա տեսեք, ասում է, եւ տեսիլքն այնպես ահավոր էր, որ Մովսեսը ասում էր, զարգուրում եւ դողում եմ։ Բայց դուք մոտեցել եք Սիոն լեռանը եւ կենթանի Աստծո քաղաքին, երկնային Երուսաղեմին, որ տոնախմբող բյուրավոր ու տոնախմբող բյուրավոր հրեշտակներին։ Միջալոց հաշվարկ հայտնության մեջ առած բյուրավորը ինչքան է, 100 միլիոնավոր հրեշտակների մասին է խոսքը այստեղ, որոնք փառաբանում են Տիրոջը։ Եվ ասում եմ, բայց դուք մոտեցել եք Սիոն լեռանը, ոչ թե Սինա լեռանը, որ ֆիզիկական է, Սիոն լեռանը, որ երկնային է, անտեսանելի, եւ երկնային Երուսաղեմին, ասում է։ Մենք բոլորս երկնային Երուսաղեմի ուրեմն հետևորդներ ենք, ոչ թե երկրային։ Հասկանում եք, այս սարը, որի մասին խոսում է, սրա մասին է։ Եվ ասում է, ու տեսնենք ինչ սար է սա, երկնքում գրված անդրանիկների հանդեսին, բոլորի դատավոր Աստծուն եւ արդարների կատարելության հասած հոգիներին, նոր ուխտի միջոցով Հիսուսին եւ նրա արյան սրսկմամբ, որ ավելի խոսուն է, քան ապելի արյունը։ Զգուշ եղեք, որ չմերժեք նրան, սա մեզ հիմա է վերաբերվում։ Զգուշ եղեք, որ չմերժեք նրան։ Աստծո խոսքից դուրս եկողը, Աստծո խոսքին չանազանվողը մերժում է նրան։ Երբ որ Աստված ասում է գնա եւ 10 բան գրի, որ դու, որի համար դու շնորհակալ ես, եթե դու չլսես, կործանում է քեզ սпасում։ Մահ է քեզ սпасում։ Որտեղ նա քեզ ինչ-որ բան ասում է, քեզ փրկելու համար, սիրուց դրտված եւ ողորմությունից դրտված։ Եվ ասում է, զգուշ եղեք, որ չմերժեք նրան, ով խոսում էր, որտեղ եթե նրան այս երկրի վրա падգամ տվողին մերժելով չկարողացան պարժից ազատվել, ապա որքան ավելի մենք, եթե երկնքից խոսողին մերժենք, որի ձայնն այն ժամանակ երկիրը շարժեց, հիմա էլ խոստում է տալիս, ասելով. մեկ անգամ եւս կշարժեմ ոչ միայն երկիրը, այլ նաեւ երկինքը։ Եվ սա գիտեք ինչի նշանակում։ Հոգևոր պատերազմ։ Որովհետև մենք գիտենք, ես խոսել եմ սրա մասին, Սատանան երկրորդ երկնքում է, դրա համար ձեր աղոթքները կանգնում է երկրորդ երկնքին, եթե դուք ճիշտ չեք կարողանում աղոթել, որտեղ Քրիստոսի թագավորությունը սկսում է երրորդ երկնքից եւ հնարավոր է ավելի վերև, մենք չգիտենք, Աստված ոչինչ չի ասում, էլի երկնքներ կա, բայց երրորդ հաստատ կա։ Եվ եթե երրորդ կա, մենք գիտենք, որ ուրեմն երկրորդ էլ կա։ Եվ մենք գիտենք, որ ազնարան ասում է օթի իշխանը երկնքում է, երկրորդ երկնքում։ Եվ եթե ասում է, որ ես ոչ միայն երկիրը կշարժեմ, այլ նաև երկինքը, խոսքը հոգևոր պատերազմի մասին է, եւս մեկ անգամ ասում է պիտի շարժեմ։ Ուրեմն հոգևոր մեծ պատերազմ է սպասում, ժողովուրդ ջան։ Եվ այն ինչ որ այսօր կատարվում է երկրի վրա, ցնցվում է երկիրը, չկարծեք թե երկինքը չի ցնցվում։ Այսօր պատերազմը երկնքից է սկսել, որտեղ ամեն ինչ հոգևոր դաշտում է սկսվում, նոր երևում է երկրի վրա։ Այն ինչ որ դուք տեսնում եք այսօր, արդեն սկսվել է հոգևոր դաշտում, եւ այսօր վերջին պատերազմը գնում է արդեն հոգևոր դաշտում, եւ Տերը ցնցում է ոչ միայն երկիրը, այլ նաեւ երկինքը, եւ այսօր դուք դրա ականատեսն եք լինում։ Եվ մենք ապրում ենք այդ վերջին ժամանակներում։ Բայց մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ շարժված բաները իբրև արդեն կատարվածներ պիտի փոփոխվեն, որպեսզի անշարժ բաները մնան։ Արդեն կատարված, որտեղ ամեն ինչ հոգեվոր է կատարվում, հետո երկնքի վրա արդեն կատարվածն է երկրի վրա կատարվում։ Եվ հետո ասում է, որպեսզի անշարժ բաները մնան։ Իսկ որոնք են անշարժ բաները։ Բաներ, որ փոփոխական չեն, որոնք են։ Եթե մարդը փոփոխական է, կհամաձայնվեք իմ հետ երևի, աշխարհը նույնպես փոփոխական է, ժամանակներն էլ են փոփոխական, ուրեմն խոսքը մեր մասին չէ։ Անշարժ բաները միայն, որ անփոփոխ են հավիտյանս, դա Աստված է եւ նրա օրենքներն ու խոսքը։ Աստված նույններ երեք այսօր եւ վաղը, նա անփոփոխ է, նա անշարժ է եւ դրանք պիտի միայն մնան։ Հիշեք իմ խոսքերը, միայն Աստված, նրա խոսքը եւ նրա ժողովուրդը այդ խոսքի մեջ հաստատված, վերջ։ Մնացած շարժող բաները ցնցվելու են ու ընկնեն, որպեսզի անշարժ բաները մնան, Աստծո խոսքն է ասում։ Ոստի անշարժ թակավորությունը ընկած լինելով
ամուր պահեցեք այն շնորհքը, ներողություն, ուստի անշարժ թագավորությունը ընդունած լինելով, Աստծո խոսքը ընդունած լինելով, ամուր պահեցեք այն շնորհը, որ հաճիկով պիտի ծառայեք Աստծուն ահով ու երկյուղացությամբ, որովհետև մեր Աստվածը ոչնչացնող կրակ է։ Եվ ամեն բան, որ սուրբ չէ ու մաքուր չէ, ոչնչանալու է այդ կրակի մեջ։ Սա պետքա որ ձեզ լիք մտածելու բան տա այսօր։ Դու արդյոք շարժում ես Աստծո մեջ, ասում է, որ հաճույքով պիտի ծառայեք, բայց եթե դուք խտրականություն եք դնում վարդապետությունների մեջ, եթե դուք ասում եք, չէ, մեր խումբ էլ մարդ չբերես, որովհետև մենք այսքանով արդեն բավարար ենք, դու Աստծո խոսքից դուրս ես, որովհետև լիքը ծարավ մարդիկ կան, որ Աստծո խոսքի կարիք ունեն, ու եթե դու նրանց մերժում ես, դու մերժում ես երկնքից քեզ այդ խոսողին։ Եվ դրա վերջը մահ է։ Որովհետև դու ապրում ես մեղքի մեջ, որովհետև դու գոռոզ ես, որովհետև դու չես ուզում քո հացը ուրիշի հետ կիսես, որովհետև դու ուզում ես Աստծուն տեղավորես քո ծրագրերի մեջ և չես ուզում տեղավորվես նրա ծրագրերի մեջ, իսկ նրա եկեղեցին տիեզերական է և բոլորն են այնտեղ կանչված, բայց ոչ բոլորն են լսելու նրա ձայնը։ Տեր ասում է, ես իմինին գիտեմ, ես նրանց ճանաչում եմ, իսկ նրանք գիտեն իմ ձայնը։ Եթե դու Աստծուն ձայնով չես ճանաչում, դու նրան չես ճանաչում։ Եթե գիտեք մի բան է իմանալ Աստծո մասին, մի բան է ճանաչել Աստծուն, ես այսօր լսել եմ, որ կա ինչ-որ պրեզիդենտ Տրամփ կամ Մակրոն, և որ նա թագավոր է, բայց ես արդյոք նրան ճանաչում եմ, ես գիտեմ նա ինչպիսի բնավորություն ունի, ինչ է սիրում, ինչ ձևի կոֆե է սիրում, կոֆեն քաղց է սիրում, թե դառը։ Երբ որ տխրում է, ի՞նչ է անում, լացում է, թե ջղայնանում է։ Ես նրան չեմ ճանաչում, ես նրա մասին լսել եմ, եւ այսօր լիքը մարդ կա, որ Աստծո մասին լսել է, բայց չի ճանաչում։ Եվ այդպիսի մարդիկ Աստծո ձայնը չեն լսելու, իսկ այն մարդիկ, ովքեր գիտեն Աստծուն, լսում են այդ ձայնը, ու այդ ձայնը ասում է վերջին ժամանակները մոտ են, պատրաստվի, վերջին ժամանակները մոտ են, ապաշխարի, վերջին ժամանակները մոտ են, ես վերջին հունցքն եմ անում, ամենավերջին հունցքը։ Դու լինելու ես ցորեն, թե որոմ, որովհետև եթե ցորեն ես, պաշարված ես տիրոջ ամբարի մեջ, եթե որոմ ես, դու կրակի բաժին ես դառնալու, ու շատ շուտով։ Դու նրա ձայնը լսում ես, թե ոչ, հաստ ու ինքդ քեզ։ Դու Աստծո ծրագրերի մեջ ուրախությամբ ես, թե ոչ, դու խտրականություն դնում ես, թե ոչ։ Այսօր պատերազմից առավել կարևոր սա է քեզ համար։ Երբ որ ես 2020 թվականին եղավ COVID-ը, ես խումբ հավաքեցի online։ Եվ մենք սկսեցինք միասին աղոթել աշխարհի համար, մեր ազգի համար եւ այլն։ Այս 2020 թվականի մարտն էր։ Եվ հետո անընդհատ եղավ պատերազմը, մի քիչ շեղվեցինք եւ այլն, եւ 2021 թվականին լիքը մարդ ուզում էր մեզ միանալ։ Ու երբ ամեն անգամ ես դա ասում էի, իմ խումբը դիմանում էր. Չէ, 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 մենք այսքանով բավարար ենք։ Ես ստեղծեցի երկրորդ խումբ։ Եվ կամաց, կամաց, այն մարդիկ, ովքեր չէին ուզում ինտեգրվեին, ավելի մեծ ընտանիքին դուրս մղվեցին այնտեղից։ Եվ այդ խումբը, որ ստեղծվեց հետո, արդեն 80-ից ավել անդամ ունի, որոնք միասնական աղոթում են և մեր ազգի համար, և մեր աշխարհ և իրար համար, և ծառայություններ են անում մեկը մյուսին։ Այս 2021 թվականի ամռանից կանչում եմ ես, որ ֆիզիկական խումբ ստեղծեմ այստեղ, որտեղ բոլորը կգան ու մենք իրար համար կաղոթենք, այնպես ինչպես online։ Եվ ես անդադ իմ փոքրիկ խմբի առաջ վերում էի դա, եկեք ստեղծենք, եկեք ստեղծեք, եւ ամեն անգամ ոչ, ես կանչված չեմ, ես ինչ չեմ տեսնում, ես եւ այլն եւ այլն։ Եվ ես ամեն անգամ հետ եկա անում իմ ծրագրերից։ Բայց երբ ես գնացի Աստծո կանչով, կորցրեցի 4-ը, բայց ձեռք բերեցի 25, որտեվ Աստծո առուն պիտի հոսի, եթե դու չլինես այդ առուն հոսեցնողը, նա քեզ կփոխարինի, ու ես դա հստակ լսեցի։ Նա ինձ ասաց, ես քեզ կանչում եմ ամառվանից, միչև իմ անհնազանդ ես իմ խոսքին, ինչու՞ չես ստեղծել այդ խումբը, ես քեզ տալիս եմ վերջին հնարավորությունը, ինձ տվեց վերջին հնարավորությունը, եթե դու չանես, ուրիշ մեկն է դա անելու։ Ես հնազանդվեցի կորուստների գնով։ Եթե ես նախկինում հնազանդվեի, այդ կորուստներն էլ չէի ունենալու։
Բայց ես մարդկանց լսեցի, այլ ոչ թե Աստծուն։ Բայց փառք Աստծո, որ Աստված ողորմած եւ շնորհքով է նա։ Նա մեզ շնորհում է իր ողորմածությունը եւ նա մեզ անընդհատ շանս է տալիս։ Ու տեսեք, քանի ամիս Աստված սպասեց համբերությամբ, որ ես կատարեմ իր ասածը։ Գիտեք, երբ որ ես առաջին հավաք տեղ ունեցավ, մենք 25 հոգով եկան, կարոտած սրտեր, Աստծուն փնտրող սրտեր, մեկը մեկից լավը, մեկը մեկից գեղեցիկ, Աստծո կորած զգառները, որոնց նա հավաքեց խմբի մեջ։ Եվ երբ որ ապաշխարության աղոթք էինք անում, բարձրաձայն, ինձ թվում էր, թե ցնցվում են պատերը, ոմանք լացում էին, ոմանք ցնկի էին իջել, ոմանք Աստծո գրկի մեջ էին արդեն, ու ես տեսնում եմ Աստծուն կանգնած, ժպտում էր, նայեց ինձ ու ասեց, այս սա էի ուզում։ Եվ ինձ ասեց, կգնաս ու կլսես նախկին քո համար արված մարգարեությունները, եւ ասեց կոնկրետ որ մարգարեությունները։ Եվ ես գնացի ու լսեցի, եւ ես հասկացա նա ինչ էր ինձ ուզում ասել դրանով։ Եվ այդ մարգարեությունների մեջ ասում էին ինձ, որ ես էդի անցած տարի ամռանը, երբ որ նա ինձ կանչել էր ես կանչի մեջ, ինձ ասել էին ու ասացին, որ դու ունես քնքուշ սիրտ, որը զգում է Աստծո ծրագրերը եւ լսում է նրա ձայնը։ Հետո ասել էին, որ ես երեխայի պես հավատք ունեմ եւ Աստված դա է բարձր գնահատումի մեջ, որովհետեւ ինչ ասում եք, ես հավատում եմ առանց հարցեր տալու։ Եվ նաեւ ասել էին ինձ, որ ես ամենտեղ նրան հետեւում եմ առանց հարցու պատասխանի։ Պարզապես գնում եմ, նա ինձ ասում է, գնա, գնում եմ, արի եւ գալիս եմ առանց հարցեր տալու, ինչու, ինչպես, ում հետ գնամ եւ այլն։ Եվ Աստված ինձ ցույց տվեց, որ եթե ես այն ժամանակ լինեի այնպես, ինչպես որ մարգարեցին իմ վրա, եւ լինեի ես այնպես, ինչպես ինքն կամ, այլ ոչ թե լսեի ուրիշներին, ես ավելի շուտ կստեղծեին ինչ որ ինքը փնտրում էր, իսկ ես ժամանակ եմ կորցրել։ Ժամանակ, որ մենք այսօր այդքան քիչ ունենք, որովհետեւ Աստված իր վերջին հունցքն է անում։ Վերջին հունցքն է անում, ժողովուրդ ջան, դուք զգուշացված եք։ Ով ականջ ունի թող լսի, ով աչք ունի թող տեսնի։ Եվ հավատացեք ինձ, կյանքը չի հեշտանալու, այն ավելի բարդանալու է։ Մատթեոս 25:14-29-ի մեջ այսպիսի բան է ասում։ Ներողություն, ացեմ։ Մատթեոս 25:14-29-ի մեջ մի մարդ օտար երկիր գնալիս կանչեց իր ծառաներին ու իր ունեցվածքը նրանց հանձնեց։ Մեկին 5 քանքար տվեց, մյուսին 2, մյուսին 1։ Յուրաքանչյուրը ըստ իր կարողության եւ մեկնեց։ Ուշադիր, յուրաքանչյուրին ըստ իր կարողության եւ մեկնեց։ Աստված ձեր կարողացածի չափով ձեզ չի տալու, ձեզ ավել ձեզ չի տալու, ձեր կարողությունների չափով է ձեզ տալու, ժողովուրդ ջան։ Իսկ դուք Աստծո հանձնարությունը այնքանով կարակներստեք, ինչքան որ դուք կամք եք դրսևորում ծառայել։ Եթե դուք Աստծուն ընդամենը 1 ժամ եք տալիս, նա 1 ժամը ձեզ այն կօգտագործի։ Եթե դուք նրան 10 ժամ եք տալիս, նա ձեր 10-ի վրա էլ 10-ը կավելացնի ու ձեզ դրանով կօրնի, այդքանով ավել կօրնի։ Ձեր կամքից է կախված, թե դուք ինչքան կստանաք։ Եթե դուք նրան 1 ձուկ եք տալիս, 1 ձուկ կտա, բայց եթե դուք նրան 2 ձուկ 3 հաց տաք, նա այնքան կբազմացնի, որ դրանով 5000 հոգու կգերակրեք։ Որովհետև ինչքան շատ տաք, այնքան շատ է կօրնվելու։ Ինչքան շատ դուք մտնեք Աստծո ծրագրի մեջ, այնքան շատ է ձեզ տրվելու։ Ու ոչ միայն ձեր միջոցով ուրիշներին, այլ նաև ձեզ անձնապես։ Այստեղ բանալի բառը ձեր կամքն է, թե դուք ինչքան եք ուզում ծառայել։ Սա է այստեղ բանալի բառը։ Վերցրեք սա։ Հաջորդը ասում է, նա ով 5 քանքար էր ստացել, դրանցով գործ արկարեց եւ 5 քանքար եւս շահեց։ Նույնպես եւ նա ով 2 քանքար էր ստացել, 2 քանքար եւս շահեց։ Իսկ նա ով 1 էր ստացել, գնաց հորը փորեց եւ իր տիրոջ արծաթը թաքցրեց։ Եվ շատ ժամանակ անց ծառաների տերը եկավ եւ նրանցից հաշիվ պահանջեց։ Իսկ այդ հաշիվը մեզանից շատ շուտով է պահանջվելու, որտեղ վերջին հունցքը արդեն վերջանում է, գալիս է դատաստանի օրը, որտեղ մենք պիտի կանգնենք ու ասենք։ Ու շատ մարդիկ, որ այսօր գիտությունով են տարված, որ Աստվածաշնչի մեջ գրված է, որ մարդու գիտությունն է լինելու ամենամեծ թշնամին վերջին ժամանակներում, սա այս մարդու հասկացողությունն է, որ կարծում են հավատքը հետամնացություն է եւ գիտությունը ամեն հարցի պատասխան տալիս է, բայց իրականում այսօր գիտությունը նույնպես ապացուցում է Աստվածաշնչի ճշմարտությունը, բայց դա իրենց հետաքրքիր չէ, կարևորը գիտությունն է եւ դա ամենամեծ թշնամին է։ Այս մարդիկ, որ գիտության են հավատում, կանգնելու են դատարանն, ասել են, հա, փաստորեն Աստված կար, բա մենք չգիտեինք։ Չէ, դուք գիտեք, դուք զգուշացված եք։
Դուք պատճառ չունեք այլևս, Աստուծո ասելու բան մեզ չգիտենք, դրա համար չենք ընտրել, հիմա գիտենք, հիմա մեզ շանս տուր, ձեզ շանսը արդեն տրված է, այս վերջին հնարավորությունը, նա ձեզ կանչում է, okay. Եվ հիմա ծառաների մասին ենք խոսում։ Այն մարդիկ, ովքեր գիտեն, որ Աստված կա, բայց չեն ուզում ծառայեն, քանի որ են մեկ քան քարտված էին, տարավ հորեց, չէ՞, չուզեց ծառայի։ Չուզեց ոչ մի բանով Աստծուն օգնի, Աստծուն տիրոջ ու իրան տվել էր։ Այն նա այս ծառան է, եւ նա տեսնենք ինչ է նրա այդ լինում։ Նրա մոտ եկան 5 քանքար ստացող բերեց իրևս իր 5 քանքարը եւ ասաց. «Տեր, ինձ 5 քանքար տվեցիր, ահա դրանից եւս 5-ը շահեցի»։ Եվ նրա տերը նրան ասաց. «Լավ ու բարի հավատարիմ ծառա»։ Քանի որ դու քչի մեջ հավատարիմ եղար, ես քեզ շատի վրա կկարգեմ, մտիր քո տիրոջ ուրախության մեջ։ Նա Աստված ձեզ փորձելու է փոքրով, եթե դուք հավատարիմ հնազանդվեք նրան, երեխայի պես հավատքով նա ձեզ ավելինի մեջ է կանչելու։ Եվ այնպիսի հրաշքներ է ձեր միջոցով անելու, ես պատմելու եմ ինչպիսի հրաշքներ, ու դուք զարմանալու եք։ Նրա մոտ եկավ 2 քանքար ստացողը եւ ասաց. «Տեր, ինձ 2 քանքար տվեցիր, տես ես դրանցով 2 քանքար եւս շահեցի»։ Եվ տերը նրան ասաց. «Լավ ու բարի ու հավատարիմ ծառա, քանի դու քչի մեջ ես հավատարիմ, ես քեզ շատի վրա կկանչեմ, մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Այսինքն կամ չունի, 5 քանքար էր բերել, թե 2 հավատարիմ էր, վերջ։ Քչի մեջ էլ էր հավատարիմ, վերջ, իրան ավելի շատի վրա է կարկելու։ Այստեղ քանակի մասին չի խոսքը, այսօր ծառայությունների տարբերությունների մասին է խոսքը, որ ամեն մեկը հավատարիմ պիտի անի։ Եվ երբեք դու չպետք է համեմատես, ասես, «Տես այն մեկն ինչ էր անում, ուրեմն ես քիչ եմ անում»։ Չէ, դու սրա մեջ ես կանչված, սրա մեջ հավատարիմ եղի, բայց եղի, բայց արա, բայց կարգ դրսևորի, կարգ դրսևորի եւ արա դա։ Նրա տերն ասաց նրան. «Լավ ու բարի ծառ, հասիք արթացի»։ Նրա մոտ եկավ մեկ քանքար ստացողը եւ ասաց. «Տեր, ես գիտեի, որ դու խիստ մարդ ես, հնձում ես այնտեղ, որտեղ չես սերմանել, եւ հավաքում ես այնտեղից, որտեղից չես ցանել»։ Այսինքն տեսեք, այս մարդու սրտի դիրքը արդեն վատն է։ Նայեք այն մարդիկ, ովքեր չար սրտի դիրք ունեն, ովքեր կարծում են մնաթ են գալի մարդկանց վրա, դե պահանջում ես մի բան, որ չես էլ տվել։ Okay, բայց այսօր ամեն ինչ ամեն ստված Աստծոս։ Նույնիսկ մեր շունչը, որ մենք քաշում ենք, հաջորդ շունչը Աստծոս է տրված մեզ։ Okay? Եվ արդեն սրտի դիրքը սխալ է այս մարդու, ու տեսեք ինչ ասում։ «Եվ վախենալով գնացի ու քո քանքարը հողի մեջ թաքցրեցի»։ Ահա քոնը։ Նրա տերը պատասխանեց եւ ասաց. «Չար ծուլ ծառա, գիտեիր, որ հնձում եմ այնտեղ, ուր չեմ սերմանել, եւ հավաքում եմ այնտեղ, որտեղ չեմ ցանել, ուրեմն դու պետք է իմ արծաթը դրամափոխների մոտ դնեիր, որ ես գոնե ու մնաց իմ ունեցածի տոկոսով ստանայի»։ Արդ վերցրեց սրանից քանքարը եւ 10 քանքար տվողին ունեցողին տվեց։ Այսինքն այն որ շատի մեջ էր հավատարիմ, այդ շատի մեջին ավելի շատը տվեց։ Նայեք, ու ասում եմ, որովհետև ամեն ոք ով ունի, նրան կտրվի եւ կավելացվի, բայց ով չունի, նրա ունեցվածքն էլ կվերցվի։ Իսկ այդ ամպիտան ծառային գցեցեք խավարի մեջ, այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտոց։ Իսկ որտեղ է դա, մենք բոլորս գիտենք, դժողքը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր գիտեն իրան քրիստոնեային, բայց չեն ծառայում, ովքեր խմբակային խնդիրներ են դնում, «Ես չեմ խմբը, մենք ցենց բավարար ենք, մեզ պետք չի, դու սխալ ես, ես ճիշտ եմ»,  նրանք փրկված չեն։ Նրանք այդ չար ծառաներն են, որ սրտի ճիշտ դիրք չունեն։ Նրանք են չար ծառաներն են, որ ուզում են Աստծուն տեղավորեն իրանց օրակարգի մեջ, որ Աստծուն հարմարեցնեն իրանց պաստիկ մարդկային օրակարգի մեջ, այլ ոչ թե գնան ու տեղավորվեն Աստծո անսահմանափակ խորություն, լայնություն, երկարություն չճանաչող օրակարգի մեջ։ Այդ չար ծառաներն են, եւ նրանց վերջը շատ վատ է։ Մենք դրա մասին արդեն իմացանք, դուք զգուշացված եք։ Եվ հետո ես ձեզ համար ուզում նաեւ մի բան էլ ասեմ։ Աստված մեզ վերջին ժամանակներում ազգերի մեջ է տանելու։ Պատահական չեն ոչ քո բնակության վայրը, ոչ քո տեղը։ Եվ հիշի, դու ուրիշ ազգերին քարոզող ես լինելու, որտեղ դու Անդրանիկն ես, Աստծո զորքերի մեջ հայազգ առաջին քրիստոնյա ազգն է։ Եվ բնավ պատահական չէ, որ մեր սփյուռքը աշխարհասփյուռ է եւ տարածված է ամբողջ աշխարհում։ Բնավ պատահական չէ ձեր գտնվելու վայրը։ Ես մի ծմեկին գիտեմ, ով Գերմանիայում էր ապրում եւ գնաց, ուրեմն Ուկրաինա վերջերս, ու հենց Խերսոն քաղաքը։ Եվ ինքը ասում էր, ես գնամ, չգնամ եւ չգնամ, չգնամ եւ այլն, եւ այլն, եւ վերջում գնաց։ Իր այդ խոսում էինք, ու ինքը ասում էր, ինչ վատ է եւ այլն, պատմում էր, որ ինքը կարողանում է բանակցի դուրս գա քաղաքից, գնա ծորեն բերի, ալյուր սարքի եւ բաժանի այդ իրանց գյուղա քաղաքի այդ մարդկանց։ Ու ես իրան ասացի, դու հասկանում ես, որ այդտեղ
Նպատակով ես դրված։ Աստված իր գառներին հոգ է տանում քո միջոցով։ Միգուցե ուրիշ մեկը գնար չկարողանալ բանակցել, քաղաքից դուրս գար գնար ծորեն բերելու, բայց դու կարողանում ես Աստծո ուղղմատությամբ ըտվ Աստծո խոսքն ես ճանաչում։ Եվ Աստված քեզ առաջնորդել է այդտեղ, այդ սովածներին կերակրելու համար։ Քո գտնվելու վայրը պատահական չէ։ Ոչ քլ քո քաղաքը, ոչ էլ քո իրավիճակը, որի մեջ դու հայտնվել ես։ Աստված ամեն ինչ իմացող Աստված է։ Նա Աստված է, որ եւ անցյալում, եւ ներկայում, եւ ապագայում է։ Նա միաժամանակ տնօրինում է ամեն ժամանակները, ժամանակից դուրս Աստված է։ Եվ նա գիտի քեզ կամ այդ ազգին, կամ այդ ժողովրդին, կամ այդ քաղաքի ժողովրդին, ինչ է սպասում ապագայում, եւ նա արդեն բարձրացնում է իր մարդկանց այդտեղ իր ողորմությունը բերելու համար, այդտեղ իր ապահովությունը բերելու համար, այդտեղ հրաշքներ գործելու համար։ Իսկ դու կլինես այդ տանոթը, թե չէ, կախված է քեզանից, թե դու ինչ ես ընտրում, որն է քո կամքը։ Եթե դու այն ծառան ես, որ չես անելու, դու չես լինելու այդ տանոթը, բայց եթե դու այն ծառան ես, որ 10 ժամ ես նվիրելու, նա քեզ 100 ժամ էլ կավելացնի։ Եթե նա այն ծառան ես, որ 3 ժամ ես ընտրելու, 3 ժամ էլ կավելացնի։ Եվ դու կանչված ես ազգերին ծառայելու, որտեղ էլ որ կաս, դու Աստծուն պիտի տանես։ Քո մասին հայ ժողովուրդ, քո մասին Երեմիայի մեջ խոսք է եղել, որ դու Աստծո գեներալն ես, Աստծո զորքերի։ Աստված հոգևոր էակ է, նա ֆիզիկական պայքար չի տանում, նրա զորքերը հոգևոր զորքեր են, իսկ նրանք ամենահզորն են։ Եթե չգիտեք, ես նրանց մասին շատ եմ խոսել, նրանք այն զորքերն են, որոնք անձեռին ձեռ են տալու, անոտին ոտ են տալու։ Վերջին ժամանակների եկեղեցին, այն եկեղեցին է լինելու, որտեղ ոտերը կտրած մարդիկ մտնելու են, իրենց ոտքերի վրա դուրս գան։ Նրանք այն եկեղեցին են լինելու, որը սովի մեջ երկնքից մանանա է բերելու բաժանի սովածներին։ Նա այն եկեղեցին է լինելու, որը քարից խփելու է ու ջուր հանի ու տա անապատի մեջ ծարավներին։ Պատերազմը կարող է կտրել քո ջուրը, քո հացը, կամ էլ քո ոտերը, եւ Քրիստոսի ժողովուրդն է լինելու այս ամենը Աստծուն կանչող ժողովրդին տնողը։ Նրանք են լինելու այդ անոթները այս ամենը ցույց տալու, եւ այս եկեղեցին է բարձրացնում Աստված հիմա իր տեզերական եկեղեցին։ Եվ այս եկեղեցին չի լինելու, եթե չլինի եկեղեցների միախմբություն, որտեղ միախմբության համընդհանուր օրակարգի մեջ է, որ երևում է Տիրոջ ամբողջ զորությունը։ Որովհետև եթե դու բաժանես էներգիան մասերին, էներգիան այն էներգիան չի լինի, որ ատոմային ռումբի պայթյուն բանանի, բայց դու միացու այդ էներգիան իրար հետ, ու տես թե ինչ պայթյուն ա լինում ամբողջ աշխարհում։ Այս տեզերական եկեղեցին ա լինելու, ու Աստված այսօր է դի պատրաստում ա։ Բայց եթե դու դուրս չգաս քո կաղապարներից, եթե դու դուրս չգաս քո խմբերից, եթե դու դուրս չգաս քո վարդապետության ճիշտ ու սխալ որոշումներից, դու այդ հրաշքներին մասնակից չես լինելու, դու օտար ես մնալու Աստծո տեզերական ընտանի։ Ուրեմն դուրս արի քո կաղապարներից, որ չմեռնես, որ հակառակը հրաշքներ գործող այս մեծ ուժի մասնիկը լինես։ Եվ այն ինչ որ Աստված սրբում ա, դու երբեք պիղծ չհամարես, դու ճիշտ ու սխալ չորոշես, թե այսին նարկաման ա, սա ինչ պիտի փրկվի, որ կամ սա մեղսագործ ա, սրան փրկություն թող չլինի, կամ սա օտար ա, թող մեր խումբ չմտնի, կամ սա իմ նման չի աղոթում, ուրեմն վատն ա, կամ եթե կինա չի կարա քարոզի, ով ենք մենք, որ դատենք։ Եթե Աստված սրբում ու բարձրացնում ա, ով ենք մենք, որ մեր դատողություններով արգելք հանդիսանանք Աստծո ճանապարհին։ Զգուշ եղեն, զգուշ լինենք, որ չընկնենք այդ զորության ոտի տակ, որովհետև եթե մենք չանենք, մենք չկարողանանք մեր դատողությունից դուրս չգանք, Աստված ուրիշի միջոցով այդ մարդուն, որին դու անարգեցիր ու չընդունեցիր, նրան փրկություն բերելու է, բայց այ դու զրկվելու ես այն օրնությունից, որ կարայիր ունենայիր, եթե հնազանդվեիր Աստծուն։ Եվ ավելին, միգուցե դու հենց կտրվես այդ ճուղից ու կծվես կրակի մեջ, քո սրտի ոչ ճիշտ դիրքի պատճառով։ Աստված եթե սրբելա, մենք ինչ իրավունք ունենք դատենք։ Եկեք կարդանք դրա մասին Գործ առաքելոջ 19:23-ի մեջ։ Հաջորդ օրը, երբ նրանք ճանապարհին էին ու մոտենում էին քաղաքին, Պետրոսը 6-րդ ժամի մոտ բարձրացավ տանիք աղոթելու։ Նա քաղց գաց եւ ուտել էր ուզում։ Մի ճաշ էի պատրաստում նրա, երբ նա հափշտակության մեջ ընկավ, այսինքն տեսիլք տեսավ։
տեսավ երկինքը բացված ու մեծ սփռոցի պես մի բան, 4 ծայրերի վերևից կախված երկրի վրա իջնելիս։ Դրա մեջ կային երկրի բոլոր չորքոտադիները, սողունները եւ երկնքի թռչունները։ Եվ մի ձայն ասաց. «Վեր կաց Պետրոս, մորթի ու գեր»։ Պետրոսն ասաց. «Քավ լիցի տեր, որովհետեւ ես երբեք պիղծ ու անմաքուր բան չեմ կերել, որովհետեւ հրեաները շատ ուտելիքներ չեն ուտում, ժողովուրդ ջան»։ Այն ինչ որ թեփուկներ չունի, բան չունի, ծովային ուտելիքներ ցանկ չեն ուտում, ոչ որ կրիվետկաները, ոչ որ քրաբները։ Այն ինչ որ ավազի տակա վերևը չի, իրանք չեն ուտում։ Այն ինչ որ արդյոք խոս չեն ուտում եւ այլն, իրանք շատ իրանք օրենքներով են իրանք շարժվում։ Բայց տես հրյային երկնքից աստված ասում է կեր, ասում է մորթի ու կեր։ Ուտեսինք ինչ ասում։ «Քավ լիցի տեր, որովհետեւ ես երբեք պիղծ ու անմաքուր բան չեմ կերել»։ Երկրորդ անգամ ձայնը դարձալ ասես նրան. «Ինչ որ Աստված մաքուր դարձրեց, դու պիղծ մի համարի»։ Եթե դու կարծում ես, որ մարդը պիղծ է Աստծո առաջ, դու ես այդպես կարծում։ Եթե Աստված նրան սրբում է, ով ես դու, որ դատես ու նրան ներս չթողես։ Ես շատ եկեղեցներ գիտեմ, որտեղ նարկոմաններին ներս չեն թողում։ Եվ որտեղ կանայք, որոնք լցված ու օծված են Աստծով, նրանց չեն ընդունում։ Բայց եթե Աստված նրանց սրբում ու բարձրացնում է, ով ենք մենք, եթե նրանց միջոցով Սուրբ Հոգին գործում ու մենք ականատես ենք լինում այն փրկություններին, որով փրկվում են մարդիկ, այն հրաշքներին, որ նրանց միջոցով լինում է, ով ենք մենք, որ դատենք։ Միգուցե մենք ավելի խելացինք, քան Աստված, լավն ու վատ ավելի լավ են ջոկում կամ ճիշտ ու սխալը։ Եվ եթե այդպես ապա ինչ պատասխան ենք տալու Աստծուն, ասում ենք, դու հիմար իր չգիտեիր, մենք ճիշտ էինք Աստծո դատաստանի առաջ։ Եվ հետո ասել են զարմանալու են, տերտեր, մենք քանն ով ես ամեն ինչ արեցինք։ Եվ նա ասել է, ով եք դուք, ես ձեզ չեմ ճանաչում։ Որովհետև եթե դու Աստծո ծրագիրը չես ընդունում, դու նրա ծրագրի մասնիկը չես եւ նա քեզ չի ճանաչում։ Որովհետև դու նրա ձայնը չես լսել, դու նրանը չես։ Ինչ որ Աստված մաքուր դարձրեց, դու պիղծ մի համարիր։ Դա եղավ 3 անգամ եւ սփրոցը իսկույն երկինք բարձրացավ։ Մինչեւ Պետրոսը մտքում զարմանում էր, թե իր տեսած տեսիլքն ինչ է, ահա Կորնելոսի ուղարկած մարդիկ Սիմոնի տան տեղը հարցնելով կանգնեցին դրան մոտ։ Նրանք ձայն տվեցին եւ հարցում են, թե Սիմոնը, որ Պետրոսը կոչում, այստեղ է հյուրեկավել։ Մինչ Պետրոսը մտորում էր տեսիլքի մասին, հոգին նրան ասաց. «Ահա 3 մարդ քեզ են փնտրում։ Վեր կաց իջիր եւ առանց վարանելու գնա նրանց հետևից, որովհետեւ ես եմ նրանց ուղարկել»։ Տեսեք, առանց բանանելու հարցեր չտաս, ասում է։ Պրոստը գնա։ Եթե Աստված քեզ կանչում է, հարցեր մի տուր, ուղակի գնա։ Դու չգիտես ինչ անդեղ կատարվելու։ Եվ Պետրոսը հնազանդվեց։ Պետրոսը այդ մարդկանց հետ Կորնելիոսի տուն գնաց, եւ իղավ այն ինչ եղավ, եւ նրանք եղան առաջին հեթանոսները, որ փրկվեցին, եւ նրանք մեզ համար ճանապարհ բացեցին։ Եվ միլիարդավոր մարդիկ ապաշխարեցին, որովհետև Պետրոսը հնազանդվեց եւ գնաց առանց հարցեր տալու, եւ նա այն ինչ որ Աստված մաքրեց, նա այլևս պիղծ չհամարեց։ Եվ Աստծո խոսքը բոլորի համար է, բոլորի համար։ Ես միշտ ասել եմ, այն մարդիկ, ովքեր նարկաման են, ովքեր որ փորձվում են խաղամոլության մեջ, ովքեր որ բռնված են կախվածություններով կամ վախերով, այդ մարդիկ օձյալներ են։ Նրանց դեմ Սատանան կռվում է։ Այն օրվանից, երբ որ Աստված քեզ հրաշալի ձևով ստեղծում է, հայրաբար, սիրելով, փաղաքշելով, եւ ասում է, դու այս առաքելության համար ես կանչված, որտեղ մեզանից ոչ մեկ պատահական ծնուն չի, մեզանից յուրաքանչյուրը առաքելության համար է կանչված, գործ ունի անելու այնտեղ, որտեղ նա դրված է։ Եվ երբ որ Աստված մեր ծրագիրը տալիս է եւ ասում է, դու իմ որդի, սա պիտի անես, դու իմ դուստը, սա պիտի անես, Սատանան դա լսում է եւ հենց մայրական արգանդից նրանց դեմ կռվում է, եւ դրա համար այսօր միլիոնավոր աբորտներ են լինում, որոնք Աստծո ծրագրերն են, որ նա վիժեցրել է։ Եվ այդ մարդկանց դեմ նա անընդհատ կռվում է, մանավանդ եթե մարդու կանչը մեծ է եւ իր թակավորությունը, իր խավարի թակավորությունը խփելու է, նա այդ մարդկանց ամեն ձևով փորձում է բռնել՝ ալկոհոլով, պորնոկությամբ, դրագներով, նարկոտիկներով, չարությամբ, ատելությամբ, ահա որ մանկության մեջ տանելով, մերժվածություն նրա վրա բերելով եւ այսպես նրա սիրտը կարծրացնելով, որ Աստծո ծրագը, ծրագիրը այդպես միջեսն է։ Եվ պատկերացրեք, բավականին մարդիկ մեռնում են այդպես էլ Աստծո ծրագիրը չիրականացված, եւ դրանք նույն հաշիվն են, ինչ որ են վիժեցված կամ աբորտ եղած երեխան։
Որովհետև իրանց կյանքի մեջ չկատարեցին Աստծո մեծ ծրագրերը, որոնք նրանց համար նախատեսված էր. Ուրեմն այսօր ականջ ունենանք լսելու, լսող ականջ ունենանք եւ առանց հարցեր տալու պարզապես հետևենք Աստծուն, որ եթե ուզում ենք լինենք այն մեծ հրաշքների մասնիկը եւ կատարողանոթը, մենք այսօր մեր սիրտը պիտի բացենք բոլոր կաղապարներից, վարդապետական, կրոնավորական, իմուքո դնելու, չարու վատ ու պիղծ ու չգիտեմ ինչ որոշելու բոլոր կաղապարներից, պարզապես լսենք Աստված մեզ ինչ ասում եւ սկսենք ճանաչել Աստծո ձայնը։ Ես ձեզ ասել եմ, մի քանի ձեւով որով Աստված մեզ հետ խոսում է, մեզանց յուրաքանչյուրի հետ, դու պարզապես չես լսում։ Սովորի ինչպես է նա խոսում, նորից գնա նայ այդ վիդեոները, նորից գնա նայ, ժամանակները մոտ են, շատ մոտ են, վերջին հունցքն է կատարվում աշխարհում։ Եվ շատ մոտ է հափշտակությունը։ Եթե չեք նայել, եթե չգիտեք ինչ նշանակում հափշտակություն, գնացեք նայեք Left Behind, Nicolas Cage-ն է խաղում, Լքվածները, կինոն, ռուսերով չգիտեմ ոնց է։ Ու այդ կինոն նայեք ու գտեսնեք ինչ նշանակում հափշտակությունը։ Այսքան այսօր, թե էլի բան ունեի ասելու։ Հա, ես էլ ասեմ, ես էլ եմ գրել, որ ասեմ։ Երբ որ ձեզ ասեն ես ինչ պրեզիդենտի, կամ ես ինչ ուրեմն Մարգարեգի, այսքան չէ Մարգարեգի, ես ինչ պրեզիդենտի, կամ ես ինչ ինչ-որ դերասաննա գալու, ինչպես կպատրաստվեք, որ ձեր տուն գա այդ մարդը։ Սեղան կփրեք, չէ, կհակնվեք, կկսվեք, գեղեցկանաք, կլողանաք, կթրաշվեք, չէ՞, որտե՞ս նոր տարուն են գտնենք սպասում, չէ՞։ Ամեն ինչ գեղեցիկ սիրուն հակնվում ենք եւ այլն սեղան են գցում եւ այլն։ Դուք պատկերացնեք, որ ամեն օր թագավորների թագավորը եւ իշխանների իշխանն է ձեզ այցի գալիս։ Հիսուսը, որ ամեն օր ձեր դուրը թակում է։ Ատպուշնի է, մեկ ռուսենով գրել ատպուշնի է։ Այո, նայեք այդ կինոն անպայման, որ հասկանաք ինչ է սպասվում շատ մոտ ժամանակներում։ Երբ որ թագավորի թագավորը ձեր մոտ է գալիս, դուք նրան ինչու եք մերժում, կամ ինչու նրան ըստ պատճառի չեք դիմավորում։ Եվ եթե լսեք, որ ասենք, ինչո՞ւ պրեզիդենտի տղայ է ձեր տուն գալի կամ աղջիկ, միթե դուք նրան չեք ընդունի։ Եվ եթե թագավորի զավակներն են ձեր թագավորների թագավորների, թագավորների թագավորի զավակներն են ձեր մոտ գալի, կլինի տղա թե աղջիկ, անկախ նրանից թե ինչպես են գալի, միթե դուք նրանց չեք ընդունի։ Ուրեմն այսօր մենք հարց տանք մեզ. ինչպես կարող եմ ես պատվել թագավորների թագավորին իմ կյանքի մեջ, եւ ինչպես կարող եմ ես պատվել նրա զավակներին եւ նրանց ներս բերել ընտանիք։ Այսօր տնային աշխատանք ես հարցերը ձեզ տվեք, միջոցներ փնտրեք։ Եթե չունեք այդպես մարդիկ, հավաքեք։ Լիքը կարոտ Աստծո խոսքին կարոտ մարդիկ կան։ Հավաքեք ձեր տունը, սուրճ դրեք եւ խոսեք նրանց հետ։ Դու պարբերաբար սկսեք հանդիպումներ անել եւ խմբեր ստեղծեք, որ Աստծո խոսքը տակ մարդկանց։ Աստված այլևս չի ուզում բեմերից իրան ճանաչեն քարոզների միջոցով, Աստված ուզում է անձամբ հանդիպել մեզանց յուրաքանչյուրին, եւ դա կարող է լինել միայն անձնական, մոտիկ, ընկերական շփումների միջոցով, երբ որ երեք հոգով աղոթեք եւ Աստված հփվի այդ մեկին, ու նա զգա, որ Աստված նրան այցի եկավ, թագավորների թագավորը նրան հյուր եկավ։ Այսօր Աստված աշխարհում այդ ծառայությունն է բարձրացնում, որտեղ այլևս կաղապարներ չկան։ Աստված միավորում է եկեղեցիներին, որովհետև այնտեղ են լինելու հրաշքները։ Որովհետև ինչպես դժողքի խավարն այսօր պատրաստվում, դու գիտե՞ք, որ ամեն պատերազմ այսօր հոգիների զոհաբերությունն է դժողքին ու սատանային։ Եվ այսօր բոլոր պատերազմներով, այդ արյունով նրանք զորանում են, որտեղ պատրաստվում են մեծ պատերազմի։ Բայց Աստված նույնպես պատրաստվում է։ Ինչ է կարծում, ինքը նստած նայում է, բնավ։ Նա այսօր փրկության ծրագիր ունի, եւ իր եկեղեցները պիտի միավորի, որ դարձնի այդ երկնային Երուսաղեմը, որը ճզմելու է խավարի թագավորությանը։ Ու այդ եկեղեցին, երկնային Երուսաղեմը մենք ենք միասին վերցրած։ Բոլոր Քրիստոսին ճանաչող մարդիկ, անկախ վարդապետությունից, նրանք ովքեր լսում են տիրոջ ձայնը եւ նա նրանց անուններով գիտի։ Մենք մեզ ինչ ասես կարանք կոչենք,
Եթե ինչ-որ մեկը հելնի ասի ես այսօր պրեզիդենտ եմ, օքեյ, ինքին այնտենց անվանումը, բայց նա այդ ո՞նց այդպեսին է, նրան այդպես վերևներում ճանաչում են։ Եթե դու քեզ քրիստոնյա ես անվանում, դա դեռ չի նշանակում, որ դու քրիստոնյա ես, քեզ այնտեղ վերևում ճանաչում են որպես քրիստոնյա։ Աստավլինի, հա, մեկ դեր գրելա վերնագիր Աստավլինի։ Ձեզ տնային աշխատանք ես երկու հարցերի շուրջ մտածեք, ինչպես կարող եք ընդգրկել նրանց մեծ ընտանիքի մեջ, եւ ինչպես կարող եք ծառայել Տիրոջը, որտեւ ամեն մեկ իր տան մեջ էլ կարող է ծառայել Սուրճի սեղանի շուրջ, Աստծուց խոսելով, Աստվածաշունչ բացատրելով եւ մյուսների համար աղոթելով։ Եվ երկրորդ, նայեք Աստավլինի կինոն, շատ մոտ են այդ ժամանակները, եւ նայեք Չոզեն կինոն, Չոզեն, եւ ամեն աշակերտի մեջ ձեզ փնտրեք, որ մենք էլ ենք այսօր այդ նույն բաները անում։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում եք, Աստված օրհնի բոլորիդ։ Ես նորից եմ ասում, ժողովուրդ ջան, Աստծո սերը բոլորիս համար է, նա բոլորիս է կանչում, նա բոլորիս է գալիս, ընդունենք նրան եւ պատվենք նրան եւ նրա ժողովրդին։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։